Սուտ եմ եղնաս, բերեմ մեկ օրինակ, հարուցվել է մի քրեական գործ Մովսես Հակոբյանի հայտնի ասուլիսի հիման վրա, բոլոր այն հաղորդումները, որոնք ներկայացվում են դատախազությանը քնչական մարմիններին, Նիկոլ Փաշինյանի և մի շարք անձանց կողմից առերևույթ պետական դավաճանության հանցակազմի վերաբերյալ, այս բոլոր երեթե գործերով պատասխանը հետևյալն է, թե իբր այդ հարուցված քրեական գործի շրջանակներում ներկայացված փաստերը ուսումնասիրվում են, բայց սրանք կեղծ հիմնավորումներ են։ Այսպես հարուցված քրեական գործը վերաբերում է քրեական օրենսգրքի 308 հոդվածի 2-րդ մասով նախատեսված առերևույթ հանցակազմին։ Խոսքը պաշտոնական դիրքի չարաշահում հասկացությունն է, այն դեպքում, երբ պետական դավաճանությունը, որ 299 հոդվածով է ամրագրված, խոսում է պետական անվտանգության դեմ ուղված գործողությունների մասին, այլ կերպ ասած, ազգի անվտանգության դեմ ուղված հանցագործությունների մասին, իսկ պաշտոնական դիրքի չարաշահումը ընդամենը պետական ծառայության դեմ ուղված հանցագործությունների շարքին է դասվում։ Եվ տեղափոխելով այս մյուս հարտություն, այսինքն պաշտոնական դիրքի չարաշահման հիմքով հարուցված քրեական գործի շրջանակներում, քնչական մարմինը կեղծելով իրականությունը պատասխանում է, թե պետական դավաճանության առերևույթ փաստերով ներկայացված դեպքերի ուսումնասիրությունը կքննվի այս մյուս գործի շրջանակում։ Ու ուշադրություն, մեկ օրինակ, այդ գործը, որ հարուցվածը, վերաբերում է նաև զինվորական առանձին հանցագործությունների, և հետևյալն է, պաշտպանության նախարարի հրամաններին հակառակ գործելը, որը հանգեցրել է տարբեր հետևանքներ։ Հիմա երբ որ իրենց հարց ես տալիս, ասում ես լսեք, մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարի պաշտոնը զբաղեցնող անձի մասին, որը պատերազմի ժամանակ ինքն իրեն հրճակել էր գերագույն հրամանատար, և այդ ինքնահռչակը, որը սահմանադրությամբ և օրենքներով ինքն է հրաման տվողը, չի կարող ենթարկվել պաշտպանության նախարարի հրամանին, հակառակը ինքն է հրաման տալիս, ինքն է ստորագրում որոշումներ, որոնց հիման վրա է պաշտպանության նախարարությունը առանձին հրամաններ արձակում, հետևաբար ոնց կարող է վերադասը ենթարկված լիներ ենթակայի։ Ահա թե նաև կեղծիկը որտեղ է, իրականում քնչական մարմինները փորձում են քողարկել այս մարդու և մի շարք բարձրաշան պաշտոնատար անձանց կատարած հանցագործությունները, իսկ այդ հանցագործությունները խմբավորված առնվազն 5 ուղություններով են։ Առաջինը, զավթելով իշխանությունը, այս անձը և նրա խմբակը Հայաստանի և Արցախի արտաքին անվտանգության համակարգը թուլացրեց, խզելով կապերը Իրանի Իսլամական Հանրապետության հետ, վատացնելով հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, և թուլացրեց հայոց ազգային բանակը, կատարելով աննորմալ գործողություններ, իրականացնելով այսպես կոչված ելակի և ներքնաշորի օպերացիան, որի արդյունքում հայոց բանակը թուլացավ, իրականացնելով կադրային այլանդակ քաղաքականություն, թուլացրեց նաև մեր բանակը։ Երրորդ գործողությունը, որ նա արեց, սկսեց հետապնդել ազգային արժեքները, և պատահական չէ, որ ապելությունը սերմանվեց մեր հասարակության մեջ ու խորացավ, սրա հիման վրա սկսեցին հետապնդել եկեղեցին, հետապնդել դպրոցները, հետապնդվեցին հայավանդական ընտանիքները, հետապնդվեց հարգանքի ինստիտուտը,
Եվ ուրացումը դարձավ ապրելակերպ։ Չորրորդ գործողությունը, որ իրականացրեցին այս դավաճան իշխանությունները, պետական կառավարման համակարգի կազմաքանդումն էր։ Հիշում եք, կառավարության կառուցվածքի սահմանման ժամանակ ոչնչացրեցին գյուղատնտեսության նախարարությունը, ոչնչացրեցին սպիրտի նախարարությունը, ոչնչացրեցին մշակույթի նախարարությունը, անունը դնելով, թե իբր մենք օպտիմալացնում ենք, միացնում ենք եւ այլն։ Իրական նպատակը, սակայն, այս ուղղություններով, որոնք մեր դիմադրության կարևոր հատվածներն էին, վերացնել հնարավոր զարգացումները։ Կադրային քաղաքականության մեջ ներմուծվեց այսպես կոչված հայտնի ժամանակին «Պոլիփետը լինի, մենակ մերը լինի» սկզբունքը։ Արդյունքում պետական կառավարման համակարգից ոչինչ չհասկացող, ազգային արժեքները առ համարող տարական հարաբերությունների մեջ հարգանքի ինստիտուտը չհասկացող մարդիկ սկսեցին զբաղեցնել պետական պաշտոններ, եւ հետևանքը եղավ այն, որ ողջ պետական կառավարման համակարգը կազմալուծվեց, չգործեց։ Պատերազմի ժամանակ ամենավառ օրինակն էր դա։ Ոչ մի պետական հաստատություն չգործեց իր պատշաճության սահմաններում։ Անգամ նույնիսկ անվտանգության համակարգը, որ ժամանակին ձևավորված էր եւ քիչ թե լավ թե վատ կարողանում էր դիմագրավել, այս համակարգը նույնպես կազմալուծվեց ու արդյունքում եղավ այն, որ Նիկոլ Փաշինյանը հրապարակային ացիաններում դիվանագիտական հարթության մեջ պարզապես կատարեց աններելի հայտարարություններ, որոնք առիթ դարձան նաև թուրք-ադրբեջանական, ինչպես նաև ծայրահեղ իսլամական կազմակերպությունների կողմից պատերազմի սկսմանը հայ ժողովրդի նկատմամբ։ Այսպիսի պայմաններում բնական էր, որ հայ ժողովուրդը պետք է համախմբվեր ու փորձեր դիմադրել։ Այդ համախմբումը եղավ։ Այդ համախմբումը Սպյուռքից մինչև Արցախ, Ջավախքից մինչև Երևան, համախմբումը կար, կանքը կար, բայց քանի որ ղեկավարությունը դավաճան էր, այդ համախմբումն էլ ջարդվեց։ Հիշում եք արտակարգ ռազմական դրություն հայտարարելը։ Երբ ռազմական դրություն էին հայտարարում, որոշ բարձրաշան պաշտոնատար անձինք, այդ թվում նաև ազգային ժողովում ոլորտը զբաղեցնող պատասխանատու անձինք, հայտարարում էին, թե փրկություն է, որ ռազմական դրություն հայտարարվեց։ Այ եթե 2016 թվականին էլ հայտարարվեր, մենք ավելի քիչ կորուստներով պաշտպանվեին։ Մինչդեռ իրական ռազմական դրության հայտարարման նպատակը մեկն էր. Հասարակությունից թաքցնել իրականությունը, կեղծ տպավորություն ստեղծել ռազմաճակատի վերաբերյալ, և մեր դիմադրող տարածաշրջանում մարդունակ բանակը կազմաքանդելով մեզ բերել պարտության, բերել կորուստների, բերել մեր երիտասարդ սերնդի գլխատման։ Սա էր այս իշխանության գործունեության հետևանքը։ Եվ այս համակարգային գործողություններում հստակ երևում է, շատ հստակ երևում է կանխամտածված գործողությունը։ Սա ոչ այլ ինչ, քան պետական դավաճանություն չի կոչվում։ Եվ ամբողջ հարցը հետևյալն է, երբ որ հաղորդումները ներկայացվում են այս անձանց գործողությունների մասին, այս բոլոր դրվագներով, մանրամասնություններով, իրավապահ մարմինները, քննչական մարմինները, որոնք ի սկզբանե օրենքով պարտավոր էին այս փաստերի հիման վրա հարուցել քրեական գործ և իրականացնել նախաքննություն, ներկայացնել մեղադրանքներ, այս մարմինները այսօր գտնվում են այն անձանց վերահսկողության տակ, որոնք կատարել են այս հանցագործությունները։ Ու պարզ է,
որ այս մարմինները քանի դեռ չեն ազատվել այդ ղեկավար հանցագործներից, նրանք ի վիճակի չեն լինելու ապահովել օրենքի և իրավունքի գերակայությունը։ Սկսած բոլոր հնչական մարմիններից ավարտված դատախազությունով այսօր գտնվում են գործադի իշխանության լծակի տակ ամենաուղիղ ձևով։ Մեկ երկու անգամ ասել եմ դրա մասին, գլխավոր դատախազը երբ մասնակցում է կառավարության նիստերին, երկրի վարչապետի աթոռը զբաղեցրած անձը ըստ օրենքի և սահմանադրության իրավունք չունի հանձնարարական տալու, բայց նա հանձնարարական է տալիս գլխավոր դատախազը։ Եվ գլխավոր դատախազը հլու հնազան ոչ միայն չի առարկում, կատարում է հանձնարարականը։ Նույն քննչական մարմինները գտնվում են ըստ էության կառավարության ուղիղ ենթակայության տակ, իսկ ավելի կոնկրետ կառավարության ղեկավարի աթոռը զբաղեցնող անձի ղեկավարման ներքո։ Նա է ներկայացնում և նա է առաջադրում այս մարմինների ղեկավարների թեկնածությունները։ Հետևաբար պարզ է, որ այդ մարդիկ պետք է կատարեն այդ անձի ցանկությունը։ Այսօր Հայաստանը վերածվել է մեկ անձի դիկտատուրայի։ Այդ անձը իր մանկությունից սկսած հավանաբար երազել է լինել դիկտատոր, առանց գիտակցելու, որ հայ ժողովուրդը իր դարավոր պատմության ընթացքում ոչ միայն մերժել է, ոչ միայն արհամարել է, նաև պատժել է այդպիսի մարդկանց, պատժել է իր համառությամբ, իր վճռականությամբ, իր ակտիվ գործողություններով։ Եվ բոլոր նրանք, ովքեր որ ժամանակին կարողացել են իրենց արդարությունը բերել օրենքի և իրավունքի դաշտ, այդ մարդիկ կարողացել են նաև հասնել արդարության, որովհետև նրանց ձգտումը, նրանց ցանկությունը ապրել մի Հայաստանում, որտեղ կա հարգանք անձի նկատմամբ, կա հարգանք ծնողի նկատմամբ, կա գուրգուրանք ընկերոջ, հարազատի, զավակի նկատմամբ, որտեղ կա հարգանք օրենքի և իրավունքի նկատմամբ, որտեղ կա հարգանք վաստակի նկատմամբ, պատերազմի դաշտում հերոսություն գործած անձանց նկատմամբ գլուխ խոնարհում կա, այլ ոչ թե արհամարանք, այլ ոչ թե վիրավորանք, այլ ոչ թե ինչպես օրերս էր տեղի ունեցել հերոս մարդկանց նկատմամբ անարգանքի վարկակից իրենց այսպես կոչված իրավապահ համակարգը ներկայացնող կարմիր բերետներ կոչված առանձին դրվագներում բոլորի վրա չեմ տարածում, առանձին դրվագներում իրենց բորենիների պես պահող անձանց վարկակցի տեսքով։ Մենք ձեր հետ միասին պետք է պատժենք այս մարդկանց, ու պատժելու են, որովհետև մենք ուզում ենք ուժեղ Հայաստան, արդար Հայաստան, մենք ուզում ենք Հայաստան, որտեղ աշխարհում յուրաքանչյուր տեղում ապրող հայ մարդը ձգտի այդ Հայաստանում ապրի, զարգանա, զավակներ ունենա, սերումներ կերտի, որովհետև հայ ժողովուրդը դարերի պատմություն ունի և չի կարող մեկ-երկու ստահակի պատճառով վերանա այս աշխարից։ Միասին ենք, ուժեղ ենք, բաժանվում ենք, թուլանում ենք, հետևաբար միություն